ունեմ միշտ երկու քրիչ, կանաչ ու կարմիր։ Այդ կանաչ քրիչով նշում ես քո կամ քո մասնակիցների ուժեղ կողմերը, կարմիրով թույլերը, ու այդ դրանք հետո մի հատ համեմատում ենք, որտեղ ինչքան է կանաչները ավելի շատ, ինչքան է կարմիրները ավելի շատ։ Մենք առաջի սալոնը Coca-Cola-յան Hair and Care բրենդ անունով սկսեցինք աշխատել 2015 թվականի մարտ ամսից, երբ որ ձեզ սպասարկում են մասնակիցներ, ով 15 տարի պլյուս ոլորտում փորձառություն ունեն, այդտեղ բնականաբար դա համեմատելու չի, որ մի հատ սկսնակ մասնակետ, որը որ ուժեղ Instagram ունի, ու այդտեղից իր, չգիտեմ, 45 րոպե մի ժամ մասվենել կամ գտրել կամ այդ ամեն ինչը հավասար են իրար։ Ողջույն, ես Մարիամ Ղարիբյանն եմ և դուք դիտում եք Նոր Հայլի փոդքասթը։ Այսօր մեր հյուրն է բոլորին շատ հայտնի Վարսահարդար սրահների ղեկավար Գրիգոր Քալաջյանը, ձեզ հայտնի Կոկո Քալաջյանը։ Մինչև սկսելը ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր հովանավորին, Best Friends Tour-ին։ Եթե ուզում եք ունենալ հրաշալի հիշողություններ, լավ ընկերներ և ճամփորդել, դիմեք Best Friends Tour տուրիստական ընկերությանը։ Այսօր խոսելու ենք բյութի ոլորտի իրական կողմի, հաջողության ճանապարհի և դժվարությունների մասին։ Նայենք այսօրվա հայլու մեջ։ Ողջույն Կոկո, շատ ուրախ եմ, որ իմ հյուրն ես։ Ողջույն Մարիամ։ Ուզում եմ հենց սկսենք քո բյութի ոլորտի ճանապարհի սկզբի մասին եւ այն հագեցած ճանապարհը պատմես, որի մասին շատերը գիտեն, շատերն էլ կլսեն այսօր։ Շատ լավ։ Նախ շնորհակալություն հրավերի համար, Մարիամ։ Նոր Հայելի ոդքասթին մասնակցելու համար շատ ուրախ եմ, որ այդ հնարավորությունն ունեմ։ Հատկապես անունից ինձ շատ հարազատ տված Հայելի, որովհետև արդեն 26 տարի է ես Հայելու դիմաց եմ անցկացնում, ու դա ոնց որ հարազատ միջավայր է։ Ճանապարհը ես սկսել եմ 2000 թվականից Սիրիա, Հալեբ, հետո արդեն այդտեղ երկար տարիներ աշխատելուց հետո այդտեղ էլ ունեցել եմ իմ սրահը, հետո հայտնի պատճառներով տեղափոխված եմ Հայաստան 2012 թվականի վերջից։ Այստեղ սկսեցի իմ գործունեությունը իմ առաջի ուսուցիչի սալոնում, որ ինքը դրանից առաջ էր տեղափոխված Հայաստան, Ավորշ Ատոյանը, էլի բոլորը որ այստեղ ծանոթ էին, ինքը ինձ ամենաշատ քաչալերողներից մեկն էր, որ ես կամ Հայաստան, ու իր սալոնի դռները իմ համար բացել էր, ու ես որի համար շատ շնորհակալ եմ, ու ես ճանապարհը Հայաստանում աշխատելու սկսեցի այնտեղից։ Հետո արդեն մի քիչ այդ օրերին շատ խառն էր, թե էմոցիոնալ զգացմունքները, թե նոր քաղաք, նոր միջավայր, նոր հաճախորդներ, դեռևս հավասարակշռված չէր այդ ամեն ինչը, որ ես երևի որոշումներ կայացնում էի եւ այլն։ Հետո ես մի տարով աշխատանքային հրավեր ստացա, գնացի աշխատեցի Ռուսաստանի Սոչի քաղաքում, այդ ծմերային օլիմպիադաների տարին էր, այդտեղ եմ անցկացրել 2014-ը, բայց խորքում ես որոշել էի, որ ես պետք է ապրեմ Հայաստանում, որովհետև դա իմ համար ոնց որ ասենք շատ կարևոր պունկտ էր, ու ես ունեմ որոշակի պրինցիպներ, որտեղ որ այդ Հայաստան ապրելու որոշումը կերակշռեց ու կարծում եմ, որ շատ ճիշտ որոշում էր։ Պլյուս այդ ամեն ինչից մի քիչ շուգայի ուսումնասիրություն արեցի մեր ոլորտին ու տեսա, որ ահագին շատ մեծ բաց կողմեր կար շուկայում ոլորտում ու ես համոզված էի, որ ես կկարողանայի շատ բան փոխել, շատ բան սովորացնել եւ լինել շուկայի առաջատարը կամ առաջատարներից մեկը, եթե մի քիչ համեստ պետք է լինել, դրա համար որոշեցի մնալ, ստեղծել Հայաստանում ու արդեն այսօր կա այն ինչը որ կա։ Տես, մեր Նոր Հայլու գաղափարը ավելի շատ բացահայտել նաև դժվար կողմերը մեր ճանապարհի, որովհետև այն գեղեցիկը, լուսավորը բոլորը տեսնում են սոցիալական կայքերում։ Քեզ մի քիչ դժվարանում է մեզ հարցը տալ, որովհետև որքանով որ ես կարճ ժամանակի ընթացքում ճանաչել եմ, գիտեմ, որ քո մոտ ամեն ինչ հստակ գծված է։ Բայց այս տարիների ընթացքում որներ են դժվարությունները, որ հաղթահարեցիր ոլորտում ու ուժեղացրեց քեզ, կհիշես դրանք։ Իհարկե Մարիամ, ցանկացած գործունեություն սկսելուց, այսին ստարտափ հասկացողությունը բիզնեսի մեջ, դա բնականաբար արդեն ինքստիկյան ներկայացնում է ահագին բարդություններ, դժվարություններ,
Պլյուս այդ ժամանակ իմ միսիայի առաջ կանգնած էր նոր երկիր, նոր քաղաք, նոր հաճախորդներ եւ մի միջավայր, որտեղ որ քեզ ընդհանրապես չէին ճանաչում կամ էլ չէին լսել քո մասին։ Ես առաջի սալոնս բացելուց ես նույնիսկ երևի կարամ ասեմ 5 հոգի կար, որ ճանաչում էի, որ մտածում էի, որ ես սալոնը բացելուց իրանք գկան իմ մոտ ու տեղից սկսեց ճանապարհը, իհարկե դժվարություններ եւ այլն էսեն, այդ ամեն ինչը բնականաբար պիտի լիներ, բայց այդ ժամանակ մի քիչ ոնց որ շուկան ավելի հստակ ձևավորում ուներ։ Շուկան գար մի քանի դիրապետող սալոններ, որոնք ինչ որ հստակ բան էին տելատրում, բայց այդ ամեն ինչը գար, ամեն ինչի տակ կար շատ խալխուլ հիմքեր, որտեղ որ ձևավորված էր, որովհետև ժողովուրդը ուրիշ սպասարկման մեթոդ կամ ձև չգիտեր։ Կար այն ինչու որ կար ու բնականաբար մենակ դրանից պետք էր օգտվել։ Երբ որ մենք արդեն սկսեցինք թելադրել նոր հասկացողություն, նոր մոտեցում, նոր սպասարկման ոճ, այդ ամեն ինչը բոլորին շատ գրավիչ էր ու ոնց որ մեկը մյուսով սկսեց զարգանալ ու հասավ արդեն շատ մեծ հաճախորդների քանակության։ Մենք այսօր մեր սալոններում ունենք գրանցված 11400 մոտ 11400 հաճախորդի բազա, որը որ բավականին մեծ թիվ է Հայաստանի շուկայի համար։ Իսկ ինչումն էր, որ այդ օրերի տարբերությունը այս օրերից կամ հիմիկվա սկսելիք բիզնեսների համար։ Հիմա մի քիչ առաջ դուք շատ ճիշտ գետի անդրադարձաք մի հատ, որ բացի բիզնեսի քեղեցիկ ու սիրուն այն ճագերտավոր ասած այն պուպուշ կողմերից կա դժվարությունները։ Հիմա ցավոք սրտի սոցցանցերում կամ ընդհանուր կյանքում այնքան ամեն ինչ ֆեյք է, որը մոլորեցնում է հաջախորդին կամ կնորդին իսկական որակը արհեստական սարքած որակից կամ չափից ավելի ուրջացրած գլամուրից, ասեմ։ Հիմնականում դե սոցցանցերում բոլորը սիրուն են, բոլորը քեղեցիկ են, բոլորը հաջողակ են, բոլորը կատարյալ են, իսկ իրական դաշտում մենք տեսնում ենք, որ այդ ամեն ինչը իսկապես այդպես չի։ Մի քանի փորձից հետո հաճախորդը դա հասկանում է, որովհետև առաջինը գալիս է մի հատ, չգիտեմ, սրահով հրաբուրվելու, երկրորդը, չգիտեմ, Instagram-ի էջով հայտնվելու, որից կարծում եմ բոլորդ էլ իմ հետ կհամաձայնվեք, որ կեսից ավելին ֆիլտր է, կեսից ավելին Photoshop է, կեսից ավելին, չգիտեմ, fake է։ Ոնց որ մի հատ հայտնի բան խոսք կա, որ ասում է պատերազմը հաղթում են դաշտի վրա, ոչ թե օդից կամ եւ այլն։ Դրա համար էլ ես առանձնապես շատ դենց այդ Instagram-յան հերոսությունները չեմ սիրում, պլյուս ժամանակ չունեմ այդ ամեն ինչի համար։ Դրա համար էլ ես գտնում եմ, որ իսկական հաջողությունը, իսկական հաղթանակը այն է, երբ որ դուք ունեք մշտական կրկնվող հաճախորդներ, այլ ոչ թե մի անգամվա, երկու անգամվա հաճախորդներ, որ պարզապես այցելում են հետաքրքրության համար տեսնելու թե ինչա կատարվում այստեղ ու այդ ամեն ինչից հետո այդ փուչիկը պայթում է իհարկե։ Տեսեք, ինչ կախված է Instagram-ի հետ, ես ինքս մտածում եմ, որ բլոգերությունը եւ վարսահարդարումը դա տարբեր բաներ են։ Մարդիկ կան, որ դա համադրում են, մարդիկ կան, որ այդպես էլ չեն կարող համադրեն։ Ես փորձում եմ ակտիվ լինել ու այդ ամեն ինչի մոտ եկել է նրանից, որ երբ որ ձեր ասած ես հստակ ճանաչում եմ մասնագետին ու հաճախորդը այդ մասնագետի մասին խոսում է այնպես, որ ոնց դուք չգիտեք, իր Instagram-ը չեք տեսը եւ այլն, հասկացա, որ չզբաղվել Instagram-ով նշանակում է հետ մնալ ռիթմից, այսպես ասած։ Խոսեցիք նաև սալոնի, հիմա արդեն սալոնների մասին։ Այո։ Սկզբից սկսենք առաջի սալոնից, ձեր ասած ձեր առաջի երեխայից, հետո անցնենք հաջորդաբար։ Այո, մենք առաջի սալոնը Coca-Cola-յան Hair and Care բրենդ անունով սկսեցինք աշխատել 2015 թվականի մարտ ամսից։ Երկար տարիներ արդեն մինչ օրս այդ սրահը գործում է, իրան միացավ մեր երկրորդ մասնաճյուղը Վերին Անդարային փողոցում, որը շատ մեծ ու շատ ժամանակակից սրահ է, համապատասխան բոլոր միջազգային ստանդարտներին, որովհետև այդ ամեն ինչից բացի մեր սալոնը սերտիֆիկացված օֆիցիալ սալոն է L'Oréal Professionnel-ի միջազգային բրենդի կողմից, որը հանդիսանում է ամբողջ աշխարհում
տարով մեկ համար մեկ գեղեցկության ոլորտի բրենդ է։ Այդ ամեն ինչը հեշտ չի տրվում, այդ բոլոր ստանդարտները բարձր պահել 10-11 տարի շարունակ, արդեն մենք 11 տարին լրացրել ենք այդ սրահների ու ցկտում ենք գնալ ավելին ու ավելին։ Բնականաբար սրահների պատմության կյանքում շատ կարևոր է ձեր դերը, բայց սրահը երկար պատմություն չի ունենա, եթե չլինեն ճիշտ ընտրված մասնագետներ։ Ինչպես եք ընտրում ձեր մասնագետներին։ Մասնագետների ընտրությունը հիմա կարող եմ այսպիսին ասել, ինձ ամենակարևորը, որ ինչքան որ լավ մասնագետ լինի, լավ մարդ լինելը, որովհետև արդյունքում մենք շփվում ենք մարդկանց հետ, մեր գործը վաճառք չի, այլ մեր գործը սպասարկում է։ Հիմնականում սալոնային մթնոլորտ ասված հասկացողությունը շատ կարևոր բան է ու դա ձևավորում է հենց թիմը։ Այդ թիմի մեջ մասնակիցները պետք է լինեն մեծամասնությամբ իրար նման, իր հետ ոնց որ օրկեստրայի նման, ոնց որ բոլորը մի նոտայի շուրջ պետք է երգեն կամ նվագեն կամ աշխատեն, ասենք այս դեպքում միգուցե իմ բախտը բերեց այդ շրջանում, որ ես հանդիպեցի շատ լավ մասնագետների, որոնց արդեն Սիրիայից վաղուց ճանաչում էի, շատ լավ մասնագետներ, շատ փորձառու մասնագետներ, մի փոքր այն որ ասում է սեթինգսների, նաստրոյկաների փոփոխություններով հարմարացնելով Հայաստանի շուկայի քննորդին, պահանջներին, մենք ստացանք շատ լավ թիմ։ Ու իհարկե համալրվեցին նոր մասնագետներ, որոնց 0-ից ես եմ սովորացրել, համալրվեցին մասնագետներով, որոնք ունեին ինչ-որ բազային ֆունդամենտ, բայց այդ ամեն ինչը ձևափոխելով, հարմարացնելով մեր թիմի, մեր աշխատանքային հասկացողությամբ գաղափարներով, մենք այսօր ունեցանք բավականին հզոր թիմ, որը որ կարծում եմ բոլորը շատ գոհ ու երջանիկ են իրանց հետ աշխատելով։ Խոսենք նաև նոր ծրագրի մասին, Express Chic-ի մասին, քանի որ Coco Collagen սրահները բոլորին են հայտնի վստահ եմ, նոր ծրագրի մասին մի քիչ ավելի ծավալվենք։ Express Chic-ը ինքը մի հատ նոր սալոնի ֆորմատ է, որը հիմնականում շեշտը տրված է որակյալ արագության վրա։ Որակյալ արագություն ինչա նշանակում։ Որակյալ արագություն նշանակում է, երբ դու կարողանում ես այդ ծառայությունը, որի մեջ շատ հմուտ ես, կամ որից որ շատ լավ ես հասկանում, կկարողանաս develop անել դա, այսինքն զարգացնել իր տեխնոլոգիան, զարգացնել իր արագությունը, զարգացնել իր մատուցման ձևը։ Մենք այդ ամեն ինչին հասել ենք բարձր տեխնոլոգիաների շնորհիվ։ Դե Express Chic արդեն անվանումը եկեք մի քիչ բացատրեմ, Chic արդեն դե կարծում եմ բոլորին պարզ է, Chic էլեգանտությունը եւ այլն, իսկ Express-ը շեշտը դրված է արագության վրա։ Հիմնականում մենք կարողանում ենք Express Chic-ում մատուցել հաճախորդին այն արագությունը, որը որ դարի պահանջարկն է։ Հիմա դե դուք էլ կարծում եմ ճիշտ կքննադատեք, որ բոլորի մոտ կա ժամանակի խնդիր։ Բոլորս չգիտես ինչի ոչ մի բան չենք հասցնում նույնիսկ ապրել այդ կյանքի ռիթմից, վազքից եւ այլն։ Իսկ շատ հաճախորդների մոտ տենց միշտ խնդիր կար ժամանակ, օքեյ, մենք այդ ժամանակի հարցը լուծել ենք շնորհիվ մեր ունեցած փորձառության, նյութերի ճանաչման հարցում ու այդ ներկման process-ը, ներկը սպասելու ժամանակը մենք կրճատել ենք մինչև 10-ից 15 րոպե, այսինքն մենք առաջարկում ենք այստեղ հաճախորդների սպասարկում, օրինակի համար կարող եմ ասել, որ մարդ կկարողանա գալ մի ժամվա ընթացքում իր մազերը ներկել, կտրել եւ ֆենել ու գնալ շարունակել իր աշխատանքը։ Այսինքն այստեղ կարևոր է շեշտել, որ արագության հաշվին գործի որակը չի տուժում, դա ամենակարևորն է, որտեվ մարդիկ կան, հաճախորդներ կան, մտածում են, եթե արագ սպասարկվեց, ուրեմն մի բան այստեղ են չի։ Նայեք, այո, գա այդպիսի կարծրատիպ, որ եթե ինչ որ արագ է, լավ չի կամ որակյալ չի։ Այստեղ ես կարող եմ ասել, սենց մի հատ շատ հայտնի, չգիտեմ, պատմություն առասպել ասեմ, չգիտեմ, այդ որ ասում է կարևոր չի, թե դա ես ինչքան րոպեում եմ դա քեզ մատուցում, կարևորը որ ես ինչքան տարի եմ ծախսել այդ ամեն ինչը ձեռք բերելու համար։
հա, այդտեղ շատ մեծ հասկացողություն կա։ Բնականաբար, երբ որ ձեզ սպասարկում են մասնակիցներ, ով 15 տարի պլյուս ոլորտում փորձառություն ունեն, այդտեղ բնականաբար դա համեմատելու չի, որ մի հատ սկսնակ մասնակետ, որը որ ուժեղ Instagram ունի, ու այդտեղից իր, չգիտեմ, 45 րոպե մի ժամ ասֆենել կամ գտրել կամ այդ ամեն ինչը հավասար են իրար։ Այդտեղ մի հատ պետք է շատ ուշադրություն, մի հատ խորը շունչ քաշել ու այդ ամեն ինչը հասկանալ։ Այսինքն պետք չի ոնց որ պրոֆեսիոնալ դոցենտ մասնակիցները համեմատել նոր երեխաների հետ, հա։ Այդ ամեն ինչը իհարկե հարկանքս բոլորի աշխատանքին, այդ ամեն ինչը պետքա դարբեր գշերքների տրվի։ Իսկ ինչ որ վերաբերվում է այդ արակացնել որակի հետ հասկացողությունը, այդտեղ այսօր շատ մեծ լաբորատոր փորձերից անցած, դե բնականաբար ես եւ իմ գործընկերներից կան, որ հանդիսանում ենք բրենդերի տեխնոլոգ, որը որ ուսուցում ենք ապահովում մեր երկրի մասնակիցներին եւ այդտեղ մենք հնարավորություն ունենք շատ պրոդուկտների փորձարկումներ, որոնք դեռևս շուկայում առկա չեն, հա։ Մենք դրա հաշվին մենք ունեցել ենք երկար ժամանակների փորձից հետո մենք ունեցել ենք հատուկ միջոցներ, որը մեզ թույլ է տալիս մենք կարողանանք այդ արդյունքը ստեղծել։ Դրա մեջ մտնում է օրինակ ժամանակի արագացնելը, գլխամաշկի ագրեսիան կանխելը, սպիտակների ավելի լավ դոկոսով ծածկույթը, մի խոսքով, այսինքն փոքր նյուանսներ են, բայց դրանք ամեն մարդու անելիքը կորց չի։ Խոսեցիք նաև ուսուցումների մասին։ Այո։ Ես գիտեմ, որ դուք եւ որպես բրենդի դեմ կանցկացնում եք սեմինարներ եւ ունեք ձեր հեղինակային սեմինարները։ Այո։ Բայց հիմա ձեր շեշտած ժամանակի սղության պատճառով եւ այն պատճառով, որ ամեն ինչ շատ հասանելի է, այսինքն ցանկացած թեմա կարելի է YouTube-ում գտնել, նայել եւ այլն։ Ուզում եմ նաեւ խոսեք սեմինարների կարեւորության մասին։ Այո, այստեղ մի հատ շատ կարևոր նյուանսի անդրադարձակ ուսուցումը, մենք այո ունենք L'Oréal Professionnel Academy-ին, որտեղ որ մասնակիցների վերապատրաստում ենք առաջարկում, այդտեղ քաղաքի բոլոր մասնակիցները գալիս են նորություններին ծանոթանալու բրենդի հետ կապված, նոր նյութերին, ինչպես օգտագործելու ձևը եւ այլն եւ այլն։ Իսկ ուսուցումը շատ կարևոր է մասնակետի կարիերայի համար, որովհետեւ ուսուցումներին չմասնակցել դա նշանակում է լճանալ, ճահճանալ այն կետի վրա, որտեղ որ կա։ Ու այդ ամեն ինչը չի մնալու դեղքայլ նույնիսկ չի լինելու, դա լինելու է հետընթաց, որովհետև երբ որ մարդ ժամանակի հետ ինքը իր քայլերը չի տանում առաջ, ինքը սկսում է արդեն հետ մնալ բոլոր այդ ամեն ինչից։ Տարը ամեն օր զարգանում է, գիտությունները ամեն օր զարգանում են, տեխնոլոգիաները ամեն օր զարգանում են, դրա համար զուգահեռ պետք է հետևել այդ ամեն ինչին։ Իսկ ինչ որ ասեցիք, որ ամեն ինչ շատ հասանելի է սոցիալական ցանցերում կամ համացանցերում, իսկ համացանցերում ամեն ինչ չի, որ դա ճիշտ է։ Այդտեղից մի հատ շատ առաջանում է մի հատ շատ մեծ քաոս, որը որ չգիտեմ, այդ նման է, ոնց որ ասենք մի հատ աղջիկ ցույց է տալիս YouTube-ում ոնց է իր, չգիտեմ, ճոլկան կտրում ու մարդը բռնում ինքն էլ է գտրում ու այդտեղից ստացվում է մի հատ կատաստրոֆա։ Իսկ նույնը, որովհետև եթե այդ ամեն ինչը հավաստիացած աղբյուրներից չի, դա ոչ մի ձևի երաշխավորված չի, որ այդ ինֆորմացիան ճիշտ է։ Որը կլիներ ձեր խորհուրդը առանձնացված են, որ մտածում եք, որ իրոք մասնագետների կյանքում շատ բան կփոխի։ Մասնակիցներին կարելի է ասել ցանկացած ոլորտի պետք է առնվազն իրանք իրանց հետ հաշտ լինեն, պետք է իրանք իրանց հետ արդար լինեն ու իրանց դան այն հարցերը կամ իրանք իրանց դան ճիշտ գնահատական։ Եթե ճիշտ գնահատական տվեցին, որ ինքը ով է, ինքը ինչ կարողություններ ունի, ինչի մեջ է շատ լավ, իհարկե ես չեմ ասում մենակ պետքա վատը տեսնել, ես իհարկե բնականաբար ես միշտ մի հատ ոսկե, ոնց որ ասենք, կանոն ունեմ միշտ երկու քրիչ, կանաչ ու կարմիր։ Այդ կանաչ քրիչով նշում ես քո
կամ քո մասնակիցների ուժեղ կողմերը, կարմիրով թույլերը, ու այդ դրանք հետո մի հատ համեմատում ենք, որտեղ ինչքան է կանաչները ավելի շատ, ինչքան է կարմիրները ավելի շատ։ Իսկ այդտեղ մարդու ճիշտ գնահատականը դալիս, թե ինքը գշերքի որ կողմում է։ Եթե իհարկե բնականաբար արդար պատասխաններից հետո այդ կարմիրի կողմը ավելի շատ է, այդտեղ պետք է աշխատել այդ ուղղությունների վրա, որովհետև արդյունքում մարդու չի կարող օգնի, մենակ մարդու կարող է օգնի մենակ ինքը իր անձը, ուրիշ ոչ ոք։ Իսկ ձեզ շփվելով սեմինարների ընթացքում շատ մասնագետների հետ, հատկապես ինչ մասնագետների կարիք ունի այսօր Հայաստանը։ Ինչ բացեր եք նկատում սեմինարների ընթացքում, որ կուզեիք փոխեիք։ Սենց բացատրեմ, այս հարցին կարող եմ բացատրել, կարող եմ պատասխանել երկու մասով։ Իհարկե կան մասնագետներ, որոնք որպես պրոֆեսիոնալ շատ լավ են աշխատում, իսկ մասնագետներ կան, որ այդ կոչվում է ինքնուս մասնագետներ, հա։ Հիմնականում ամենակարևորը, թե ինչ պրոֆիլով էլ աշխատում է այդ մասնակետը, պետք է լինի կիրթ մասնակետ, պետք է լինի այն որ ասում է չափված, ձևված մասնակետ, դրա համար էլ խորհուրդս կամ ցանկությունս որ փոխվի, մենք որպես մեր ոլորտից մասնակետներ, որը որ շատ է լինում, որ աշխարհում տարբեր հարթակների վրա ենք ներկայացնում մեր երկիրը կամ եւ այլն, այդ պետք է լինի ցանկությունս հետավը լինի, որ կիրթ մասնակետներ, այդ սկսած խոսալուց, վերջացրած հաջախորդ թիմավորելուց, ճանապարհելուց, արդյունքում մեր շփումը հաջախորդների հետ շատ կարևոր է կամ թեկուզ այլ անձանց հետ այդ մասնակետի անձնավորությունը ձևավորելու մեջ։ Իմ կոպիտ ասած ցանկությունս կամ բանը, որ մեր երկրում լինեն ինչքան շատ գիրք մասնակետներ, այդքան շատ լավ մեր ոլորտի վարկանիշի համար։ Իրականում ես եմ շատ ձեր հետ համաձայն, կրթությունը ոչ միայն շփման մեջ, հաճախորդ սպասարկելու մեջ, նաև միշտ ուզում եմ շեշտել, կրթությունը շատ կարևոր է հենց մասնագիտության մեջ, որովհետև մարդիկ կան, որ սովորում են մյուս մասնագետի կողքը կանգնել սովորելով, այսինքն գործնականորեն իրեն գիտեն, ինչ պետք է անեն, բայց արդեն տեսականորեն կրթություն չունեն, իսկ այդ մեր գործի շատ կարևոր մասն է։ Այո, համաձայն եմ այդ ձեր ասածի հետ, որ կորզնականորեն ինքը գիտի, ավելի ճիշտ ինքը տեսել է, փորձ ունի էդի անելու, բայց էդի ոնց է ստացվում, ինչ է ելնում, դեսականորեն խաղապար նույնիսկ չունի։ Երբեմն շատ կա սեմինարների ժամանակ կամ այլ, չգիտեմ, մասնակիցների հետ շփվելուց, օրինակ ամենապրիմիտիվ, օրինակ մարդը նայում ես, քանի տարի է մազա ներկում, բայց ամենապրիմիտիվ, ամենաբազային հարցը, ոնց որ կալորիստիկայի մեջ մարդուն տալիս ես, ինքը դրանից խաղապար չունի։ Այդ ոնց որ մեկի անուն հասկանունը հարցնես ու ինքը չկարողանա պատասխանել։ Այդ բազմապրոֆիլությունը այդքան էլ ճիշտ մի բան չի։ Բնականաբար մարդկանց մոտ կամ մասնակիցների մոտ գա կոնկրետ ուղղություններ, որ իրանք այդ են շատ սիրում։ Այսինքն եթե մարդը, չգիտեմ, երեկոյան սանրվածներ է անում, այդ մարդը ոչ մի ձևի բարդաթիր չի, որ քույնաբացումը լավ անի։ Եթե մարդը քույնաբացում է անում, դա ոչ մի ձևի բարդաթիր չի, որ այդ մարդը, չգիտեմ, հարսանեկան սանրվածներ անի։ Եթե ամեն մարդ անի իր ամենասիրած ուղղությունը, դրա մեջ փայլուն կաշխատի, բայց եթե որ պարզապես անելու համար անել, դա ոչ մեկը չի կարողանա լավ անի։ Շնորհակալություն շատ հարցերի պատասխանելու համար, ձեր կարծիքը շատ հետաքրքիր է թե իմ համար եւ կարծում եմ մեր հետևորդներն էլ են մասնագետները, ովքեր կլսեն ձեզ, ինչ որ բան կքաղեն այս զրույցից։ Ուզում եմ տամ մեր ավանդական 5 հարցերը, որը կշարունակեք։ Առաջինը բյութի ոլորտում աշխատող մարդն ուժեղ է, որովհետև երկար համբերանք ունի։ Ահա։ Ամենակարևոր դասը, որ սովորել եմ աշխատանքիցս դա Մարդկանց չհամոզել այն ինչին, որ իրանք չեն ուզում հավատալ։ Ահա։ Եթե նորից սկսեի առաջին հերթին Ես մասնագիտություն չէի ընտրի։ Իսկ ինչ մասնագիտություն կընտրեիք։
Ես ընդհանրապես միշտ սիրել եմ sense սեղանի հետև ինչ որ կորց, Ահա։ բայց չգիտես ինչի սեղանի հետ ոչ մի ձևի կապակցություն չունեմ։ Հիմա բայց փորձում եմ տանել դրան։ Այն ժամանակ, որ նոր էիք սկսել, հայլու առած սեղաններ կար դրած։ Չէ, դրա համար չէ։ Չգիտեմ, բարձրապես մի հատ ավակ ընկեր ունեի, խորհուրդ տվեց, ասեց, որ քեզ աշխատանք եմ գտել, պիտի գնաս այս գործ աշխատես, ասեցի լավ։ Գնացի ու հավանեցի։ Իրականում ես կարծում եմ, որ դուք կարողացաք համատեղել ձեր մասնագիտությունը ձեր ցանկության հետ, որովհետև այդքան մեծ թիմ ղեկավարելը այդ արդեն իրանից ենթադրում է կապ չունի սեղանի շուրջ թե, չէ՞։ Այս ոլորտը ինձ սովորեցրեց, որ շատ ձուղակային հարցեր են։ Այս ոլորտը ինձ սովորեցրեց, որ մարդկանց գեղեցկացնելը հաճելի գործ է։ իմ հաջողության գաղտնիքը Իմ թե ձեր։ ձեր Իմ հաջողության գաղտնիքը ծայրահեղ համառ լինելը։ Ծայրահեղ համառ լինելը, այսինքն եթե ես թեկուզ մի հատ խաղապար, որ իմ մտքի ծայրով անցավ, ես անընդհատ կարամ օրեր դրա վրա մտածեմ ու տանեմ դա մինչև վերջ, մինչև իրականություն դառնալը։ Ու կոնկրետ այդ երկրորդ պրոյեկտը, օրինակ ասենք ես միշտ հիմա շատերի երբ որ ասեցի, որ Անտարայինում սալոն եմ բացում, ասենց մի հատ բոլորի ուղեղները կախեց, որ Անտարայինում ինչ կապ ունի, որտեղից, չգիտեմ ինչ sense, Էդի ես քանի տարի է իմ մտքումս այդ ոնց որ ասենք այդ թեման պատտվում էր, որովհետև այդտեղ որպես դարածքային շատ էր դուրս գալիս, այտենց ամեն ինչ նոր, ամեն ինչ ցիվիլ, ամեն ինչ նոր սարքած, ամեն ինչ մշակած, սիրուն, կանաչապատ, հանգիստ, կենտրոնին գված, կենտրոնից հերու, մեքենայի կայանելու տեղ չկա, սիրուն տարածքներ եւ այլն, այդ ամեն ինչին շատ էր դուր գալիս։ Դա որպես օրինակ ասեմ մի հատ ցանկություն մոտ 3 տարի առաջ էր ուղեղումս ծաղկել ու դրա հետևից մինչև վեճ գնացի, մինչև որ իրականություն դարձավ։ Շատ կարևոր։ Շնորհակալություն շատ ձեր ժամանակը մեզ տրամադրելու համար։ Շնորհակալություն, որ եկաք եւ մենք ունենք ձեզ նվեր մեր հովանավոր Best Friends տուրի կողմից 2 օրյա ճամփորդություն Հայաստանում կամ Վրաստանում, որտեղ որ դուք կցանկանաք։ Շատ շնորհակալություն ձեզ եւ իհարկե Best Friends տուրին։ Շնորհակալություն ձեզ։ Իսկ ձեզ շնորհակալություն, որ մինչև այս պահը հետևում եք մեզ, շարունակեք լինել ակտիվ, ձեր կարծիքները շատ կարևոր են մեզ համար եւ մի մոռացեք բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին եւ ծեղմել զանգակի կոճակը, որպեսզի բաց չթողնեք մեր հաջորդ էպիզոդները։ Ֆանտաստիկո։ Դավեր։ Շատ խոյախ։ Դու գոհ ես։ Այո։ Շատ։ Իմ համար կարևորը այս բանը, որ դուք գոհ եք։ Լավ, իհարկե։ Հիմնական մեզ ինչ թեմաներ պետք էր խոսացինք։ Այո։ Ողջույն, այսօր խոսելու ենք Best Friends Tour տուրիստական ընկերության հիմնադիր տնօրեն Դավիթ Բաբայանի հետ։ Դավիթ ջան, ողջույն։ Ողջույն։ Ուզում եմ մի քանի բառով ներկայացնես տուրիստական ընկերության պատմությունը, ինչպես հիմնադրեցիր եւ ինչ առաջարկներ ունեք։ Նախ ասեմ, որ ընկերությունը հիմնադրվել է 9 տարի կլինի արդեն, այս տարի օգոստոսին։ Հոբից դարձավ հաճելի աշխատանք եւ արդեն սիրված աշխատանք։ Անունն էլ պատահական չենք ընտրել, Best Friends Tour, լավագույն ընկերների տուր։ Մեր կարգախոսն էլ հենց այդպեսին է, մեզ հետ գալով մեկ անգամ տուրի դառնում եք մեր լավագույն ընկերը։ Կներկայացնեք նաև ինչ ուղղություններով եք տուրեր կազմակերպում։ Ամբողջ Հայաստանի տարածքով ունենք տուրեր, բացառապես ամբողջ Հայաստանի տարածքով, Սյունիքից սկսած մինչև Լոռի, բոլոր մարզերով, քայլարշավներ, գաստրո տուրեր, նաև Վրաստանի տարածքում ունենք հետաքրքիր եւ տարբերվող էքսկուրսիոն ծրագրեր, հայկական պատմամշակութային կոթողներն ենք այցելում Վրաստանի քաղաքները, բացահայտում ենք հին հայկական մշակույթը։ Նաև այս տարվանից սկսած ունենք դեպի Եվրոպա խմբային տուրեր, հունիս ամսին նախատեսվում է Հունգարիա եւ Ավստրիա խմբային առաջին մեր տուրը։ Վստահ եմ մեր հետևորդներին կհետաքրքրի առաջարկը, կներկայացնեք նաև ինչու հենց ձեզ պետք է ընտրեն։
Իհարկե ընտրության հնարավորությունը շատ մեծ է։ Փորձում ենք ավելի մտերմիկ միջավայր ստեղծել տուրերի ընթացքում, որպեսզի նրանք եւս մեկ անգամ վերադառնան մեր տուրերին։ Բացի ստանդարտ սովորական տուրերից, մենք առաջարկում ենք նաեւ գաստրո տուրեր, նաեւ եւ տուրիստների եւ տեղացի մեր զբոսաշրջիկների համար։ Ես ինքս մասնագիտությամբ խոհարար լինելով հաճախակի նրանց համար տուրի ընթացքում պատրաստում եմ ուտեստներ եւ իհարկե համերգ տուրեր ենք ունենում եւ Հայաստանի տարածքում եւ արդեն Հայաստանից դուրս Վրաստանի տարածքում հիմնականում առաջիկա ամիսներին նախատեսվում է 3-ից ավել համերգ տուրեր Վրաստանի Հանրապետությունում։ Շնորհակալություն շատ Դավիթ ջան, որ ներկայացրեցիք։ Շնորհակալ։ Ավելացնելու ինչ-որ բան ունեք։ Այո։ Միացեք մեր տուրերին, դարձեք մեր լավագույն ընկերը։